Որ թվականին վերջնականապես հաստատվեցիք Հայաստանում, ընտանիքով էիք։ 88 թվի երկրաշարժից։ Երկրաշարժից հետո Բրիտանիայում մենք ստեղ, ես այն ժամանակ արդեն ապրում էի Անգլիայում, նոր էի սկսել, սկսեցինք, հիմնադրեցինք մի հատ Հայաստանի օգնություն, անգլերենով Aid Armenia բարեգործական կազմակերպությունը, եւ առաջի տարվա ընթացքում 8 միլիոն դոլար դրամ հավաքեցինք անգլիացիներից, ոչ թե հայերից, որպես օգնություն Հայաստանին։ Հետո Վանաձորում կառուցեցինք մանկական Նարեկ մանկական հիվանդանոցը, կահավորեցինք եւ այլն, դա ուրիշ խնդիր է։ Բայց առիթը եղավ, որ այդ ժամանակ արդեն սկսենք, որ մենք երբ որ դրամը հավաքեցինք, ես երկու հոգի մեր կազմակերպությունից հետո եկանք Հայաստան տեսնելու ինչ կարող ենք անել օգնելու, որտեղ կարևոր կարիք կա։ Բավական մեծ հետազոտություններ արեցինք, մարդկանց հանդիպեցինք, ծանոթացանք սիստեմին մի քիչ ավելի մոտից եւ որոշեցինք, որ առողջապահության համար ամենակարևոր բանը հիվանդանոց, մանկական հիվանդանոց հատկապես կառուցելն է։ Այդ գործարցի այնպես որ ես գնացել եմ, եկել եմ Հայաստան 1989-ից, 88-ին այդ մեր օդակայանում Լոնդոնում, երբ որ մեզ մեծ պահեստ տեղ էին հատկացրել, որ մեր ապրանքները ուղարկենք Հայաստան, մենք մեկ ամսվա մեջ 1400 տոննա դեղորայք, հագնելիք, ուտելիք, բժշկական սարքավորումներ ենք ուղարկել Հայաստան, ինքնաթիռով ուղղակի Լոնդոնից Երևան։ Ռուսլան օդանավները Աերոֆլոտի գալիս էին Լոնդոն լցնում, մենք լցնում էինք, նստում էինք օդանավը, գալիս էինք Երևան, օդակայանում դատարկում, նստում հետ գալի Լոնդոն։ Այդ ժամանակվանից իմ ոտքս ավելի բացվեց Հայաստան, հետո երբ որ մի քիչ արդեն գործերը հունի ընկան, ես եկա տեսնեմ մեր ուղարկած օգնությունը ինչ է եղել։ Դժբախտաբար օգնության մեծ մասը պահեստավորվել էր եւ մնացել էր պահեստում։ Ես առանց ոչ ոքի խոսելու ասի, այդ ապրանքը մենք ենք ուղարկել, մերն է, մենք կբաժանենք։ Դիմեցի մեր իմ ազգականներին, համալսարանականներին, որ մի 20-25 հոգու ուսանող գտնենք, որ մեքենա բեռնատար վարել է կարող, մենք բեռնատարներ վարձենք, այս ինչ որ ունենք ուտելիքը, հագնելիքը եւ հատկապես դեղորայքը, լցնենք ավտոները, քշեք, որ քաղաքը հասնեք, ընդ բաժանեք։ Եվ այդ գործն էլ մենք արեցինք մոտիկից տեսնելով ավելի ժողովրդին, հանդիպելով ժողովրդին։ Հետո անկախությունից հետո եկաք արդեն։ Այո, դրանից հետո անկախությունից, դա անկախություն եղավ, անկախություն սկսեցինք։ Կինս հոգեբան է եւ հոգեբանական օգնության շատ մեծ կարիք կար, խորհրդատվական օգնություն, ոտք է հոգեբուժ, հոգեբան։ Եվ տեսանք Հայաստանում ասին նման բան գոյություն չունի, հոգեբանական խորհրդակցական կազմակերպություններ եւ այլն։ Կինս որոշեց, որ պետք է համալսարանում հոգեբանությունը ավարտածներից մի 20 հոգու վերցնի եւ թրեյնինգ տա հոգեբանական։ Երկու անգլիացի մասնագետ էինք բերում, տարի մեկ, 3 տարի այդ գործ արել ենք, մի քանի ամիս մնում էին այստեղ, այդ 20 հոգու հետ պարապում էին, այդ 20 հոգին հետո մի մասը իհարկե արտասահման գնացին դրանցից, բայց այդ մնացորդ 10-15 հոգին իրենք այսօր դարձել են հոգեբան կրթող դաստիարակողներ։ Եվ այդ կապեց մեզ ավելի, որ պարտադրված տարվա մեջ քանի ամիս արդեն 89-90 թվականից մենք այստեղ էինք։ Հետո այդ մեկ երկու ամիսը մտածեցիք, որ միևնույն է, այստեղ եք, ինչի տուն չունենանք։ Մի երկու ամիսը, որ մեկ երկու տարի որ անցավ, մտածեցինք, որ այս հոգեբանական աշխատանքներ, կինս էլ հոգեբան, քանի որ հոգեբան էր, կլիենտներ էր տեսնում, տեղ չուներ, հորաքրոջս տանը մեծ սենյակում առանձնանում էինք մտեղ, եւ մտածեցինք մի հատ բնակարան գնել։ 94 թվին մի հատ բնակարան գնեցինք, որ մենք տեղ ունենանք այդ գործը անելու համար ուղղակի։ Դե 94 թվականից մենք տարին առաջի հերթին մի 2-3 ամիս էինք ստե, հետո մի 5-2 քանի տարի հետո արդեն դարձավ 6 ամիս։ 6 ամիս հետո վերադառնում ենք Լոնդոն, տեսնում ենք մեր բակը դարձել է անտառ, եւ 3 հոգի տևում էր, մինչեւ մարդ էինք բերում, հատ հավաքում, կտատում այդ ճյուղերը, ծառերը եւ այլն, որ կարողանանք մեր կարգի բերել մեր կյանքը։ Տեսանք, չէ, դա անելու բան չի, ճիշտ բան չի, քանի որ մենք Հայաստանում ենք շատ ավելի հանգիստ ենք զգում, զգում ենք ամենակարևորը մեր հողի վրա։ Եթե ուզես գալի փողոց, եթե պակասություն ունենա, դու պիտի շտկես այդ պակասությունը, ոչ թե հա դիմես քաղաքապետին։ Այնտեղ էլ մենք օտար էինք, մեր ճիշտ է, ամեն ինչ իրավունքները հավասար ունես, բայց երբ որ մտնում ես օտար ակցենտով ես խոսում, արդեն մտածում են՝ դե սա օտար է, սա կարևոր չի սրա ասածը։ Իսկ քո երկրում, քո հողի վրա կարևոր ես։ Քո երկրում շատ տարբեր է։ Մենք արդեն 10 քանի տարի առաջ որոշեցինք մեր ունեցվածքը Լոնդոնում աստիճանաբար ձերբազատվել դրանից, գալ հաստատվել Հայաստանում, քանի որ մենք այստեղ մի գործ ենք անում, որ կարևոր է մեր տեսակետից։ Հա, կինս հոգեբանական ծրագիրներ է անում, հետո մեր ընկերներից մեկին համոզեցինք, հոգեբանական կենտրոն պատրաստեց Դավիթաշենի կամուրջի վրա, անկյունում, դրսում։ Շատ մեծ աշխատանք է կատարում եւ հոգեբաններ, 8-10 հոգեբան է աշխատում այնտեղումը, չունևորներին անվճար, ունեցողներից դրամ են վերցնում եւ այլն ունևորներից։ Տղաս, որը մահացավ երիտասարդ 39 տարեկանում, նա արվեստագետ էր, բրոնզե իրարական իրերի մասնագետ էր, եւ մենք իր մահվանից մի քանի տարի հետո Արմավիրում հիմնեցինք Լևոն Գալչյան արվեստի դպրոցը, որը ծառայում է տեղի բնակիչներին, գյուղերի, շրջակա գյուղերի բնակիչներին, շուրջ 100 գյուղացի երեխա շաբաթվա մեջ հաճախում են դպրոց, դպրոցի ժամերից դուրս։ Գալիս են սովորելու ձեռագործ, ասեղնագործություն, գորգագործություն, երգ, պար, հայկական ավանդական երգ ու պար։ Ձեր զավակի հիշատակի համար։ Հետո արծաթագործություն, կավագործություն, տարբեր բան մասնագիտություններ, փայտի վրա փորագրություն եւ այլն։ Եվ այդ 100 հոգին արդեն դրանց մեջից մենք ուսուցիչներ ենք հետ ստացել, որ գալիս են հիմա իրանք դարձել են ուսուցիչ։ Գործն է անմահ։ Դա մեզ շատ մեծ գոհունակություն է տալիս, քանի որ տեսնում ենք, որ ուսանողների մեջ, երեխաների մեջ մեր դպրոցի տեսչուհին շատ խիստ է, որ ոչ թե սովորեն գործը, այլ ապրել սովորեն, վարվելակերպ սովորեն երեխաները։ Հետո որ գալիս են, նորերն են գալիս մյուս տարին, նկատում ենք, որ եղածները ինչքան տարբեր են այդ նորերից։ Արդեն երբ որ մեկը ներս է մտնում սենյակ, օտար տարիքով մեկը վեր են կանգնում, որ նստելու տեղ ունենան մյուսը։ Գալիս են ներս, բարև են տալի առաջ հերթին։ Մյուսները առաջ երբ որ եկան, գլուխները կախկծած գնում են, մի անկյուն կանգնում են։ Իրենց մեր տնօրենը հատկապես շատ ուշադիր է, որ ապրելակերպ սովորեն։ Շնորհակալ գործ եք անում, պարոն Գալչյան, ձեր զավակի հիշատակի համար։ Մենք շնորհակալ ենք, որ տեսնում ենք նման բաները արդյունքներ են տալի։ Պարոն Գալչյան, եւ մի վերջին հարց, դուք ունե՞ք Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն։ Ես այո, Հայաստանի արդեն 10 քանի տարի է Հայաստանի քաղաքացի եմ։ Ես առաջիններից էի